Իրակլի Վախտանգիշվիլի։ Գիորգի Ջանելիձե։ Եձե քուերնի համարտավատ օր ստուդենտ Գոգոլ։ Դավիթ Լաբաձե։ Դա կապոտի լոխած է քուրկուտի ամո։ Դամե։ Մեն ինքնեմի գլեխի ռոմենս ծուշինո թուրեմս գլեխից Գոգոլ։ Ախի ճիվակաս խորուշի ասի։ Օբոլ քվիրաս։ Ջանելա արի բրձեն, կոճլի բրձենի ուար մեր։ Համիս 12 ցա։ Այ բեր եկեց ռեզինա իխո։ Ոքի ռատո գա։ Ողոնդ ყველა իխո როგორიც այ տրոսիկիս ռեզինա რო დაძლდება და თავს რა მოყვება։ კაცების შოუ. კაცების შოუში მარტო კაცები ვარენ, იქაც შეიძლება ერთ გოგოს წამოკრა ხე.